Армении отмечают, начинают отмечать Рождество с вечера 5 января на ночь уже 6 января. То есть на день раньше, чем во всем остальном мире. Армения очень христианская страна, очень верующая страна. Обязательно все ходят в церковь, я вот тоже уже успела. И на службу, к сожалению, не успела, там очень много людей, вообще очень сложно попасть на службу. Чтобы в домашнем очаге тоже было это тепло на этот день. Այսօր սիրելիներս մենք միասին Քրիստոսի ծննդյան ճրակալույսի պատարագն ենք անում եւ մեկս մյուսից փոխանցում են Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ եւ լսում ենք օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի մեզ եւ ձեզ մեծ ավետիս Քրիստոսի ծննդյան ավետիսը հույսով եմ որ մեր ժողովրդի համար կլինի համերաշխության սիրո միասնականության կոչ Եվ ես հույսով եմ, որ Քրիստոսի ծննդյան մենք դառնանք նորից միասնական, ըստ Տիրոջ խոսքի, որ ասում է՝ ուր երկու-երեք հոգի իմանում այնտեղ նա է։ Մամա